Վերջի շրջանում գրեթե չկա շաբաթ, որ մամուլում չհայտնվի նոր ձերբակալված գործող կամ նախկին գյուղապետի մասին։ Վերջին Արմավիրի մարզում հարուցված ավելի քան 10 քրեական գործներ։ Դրանից առաջ Շիրակի մարզի 47 համայնքից 17-ում էր հայտնաբերվել խախտումներ եւ քրեական գործ հարուցվել երկու նախկին գյուղապետի նկատմամբ։ Հիմնական մեղադրանքը սերմնացույի եւ պարտանյութերի յուրացումն է։ Ընդհանուր առմամբ այս պահին սերմնացույի եւ պարտանյութերի յուրացման համար 47 քրեական գործ է հարուցված։ Սա բավականին տպավորիչ ցուցանիշ է եւ ստացվում է, որ տարիներ շարունակ պետական ծրագրով գյուղացիներին տրված այս օգնությունը տեղ չի հասել եւ մսխվել է մեծ մասամբ հենց համայնքների ղեկավարների կողմից։ Շիրակի մարզի Սահակյան համայնքի բնակիչները չէին էլ պատկերացնի, որ համայնքի ղեկավար Արտավազդ Արսենյանը պարարտանյութի սերմացույի վճարումները կյուրացնի ու իր բուժման վրա կծախսի։ Ժամանակ բնական է գումարը դրոբեի մոտ շեղել, հավաքած գումարը ծախսել։ Սահակյան համայնքի բնակիչներին սերմացու բաշխելիս 4 տարում յուրացվելու պետությանը պատճառվել է 3 միլիոն 74 հազար դրամի վնաս։ Գումարն ամբողջությամբ վերականգնվել է։ Իսահակյանի հարևան համայնքն է Մեղրաշատը։ Գյուղապետը նկարահանման ժամանակ մարզպետարանում է։ Մեր հարցերին գյուղապետի տեղակալն է պատասխանում։ Կան թերություններ, ինչ որ տվյալներն ասել, որ փողեր են եղել։ 3 միլիոն 312 հազար դրամ սերմացույի, 544 հազար դրամ էլ պարարտանյութի մասով յուրացրել են այս համայնքում։ Յուրացված գումարից 3 միլիոն դրամը վերականգնվել է։ Մեղրաշատում իրանց անվան դուրս է գրվել այդ սերմացում, բայց իրանք չեն ստացել։ Բամբակաշատի գյուղապետարանի աշխատակազմի ղեկավարը պնդում է, թե ոչինչ չգիտի իրենց համայնքում մոտ 240 000 դրամ յուրացնելու քրեական գործի մասին։ Պատահաբար է լսել։ Տերո չեմ այդ գործ ընդհանրացին, ասենք ոնց եղել, ոչ չեղել։ Ռուսաստանից նոր եկած մարդ։ Հնչական կոմիտեին ի տարբերություն համայնքի համար պատասխանատու անձանց հետաքրքրում է, թե ինչ է եղել եւ ինչպես է եղել։ Նույն ցուցակում ընդգրկված շահառուների գումարը վերցրել են, համապատասխան ձևակերպում չեն։ Մրքաշատում գյուղապետարանով մեկնկած պարարտանյութի բաշխման ցուցակներն են փնտրում, որպեսզի ցույց տան, թե ով որ տարին ինչքան պարարտանյութ է ստացել, այդպես էլ չգտան։ Էսի ժողովուրդ, էսի գյուղ, ես ոչ մի բան ինֆորմացիա չունեմ։ Նրանց փոխարեն քնչական կոմիտեի աշխատակիցը կհայտնի, Արմավիրի մարզի Մրքաշատի գյուղապետարանը պետությանը պարարտանյութի համար չի վճարել 720 000 դրամ, սերմացույի մասով 72 000 դրամ, 320 000 դրամը վերականգնվել է։ Անցած դեկտեմբերին կառավարությունը որոշեց մի քանի համայնքների նաև արտամետի բնակիչներին զիջել նրանց պարտքերը, որոնք պարարտանյութի եւ սերմացույի համար կուտակվել էին տարիներ շարունակ։ Ավելին, պետ բյուջեից փող հատկացրեց արտամետցիներին, բայց ինչ պարզվեց հետո։ Արտամետը ինքը հատկացրել է որպես 7 միլիոն 200 000-ի պարարտանյութ է իրան հատկացրել։ Պետությունը իրան զիջել է 6 միլիոն 992 հազար։ Յուրացված գումարը կազմա մենակ պարարտանյութի գծով 2 միլիոն 149 հազար։ Պարարտանյութի սերմացույի փողերը յուրացնելու մասին ահազանգել են գյուղացիները եւ քրեական գործեր են հարուցվել։ 47 քրեական գործ Արմավիրի, Շիրակի, Լոռու, Սյունիքի, Գեղարքունիքի, Տավուշի, Արագածոտնի 44 համայնքների ղեկավարների նկատմամբ։ Արագածոտնում հապշտակված 684 հազար դրամից միջև օրս ոչ մի գումար չի վերականգնվել։ Այդ անցագործությունը կատարվել է պետական միջոցների նկատմամբ։ Քրեական գործերի հարուցման պահին պետությանը հասցված վնասի չափը 50 միլիոն դրամից ավելի է։ 13 միլիոն 300 հազար դրամ նաև վերականգնվել է, սակայն համայնքների ղեկավարները ոչ ձերբակալվել են, ոչ կալանավորվել։ Քրեական գործը հարուցվել ոչ միայն գործող համայնքների ղեկավարների, այլ նաև նախկին համայնքների ղեկավարների նկատմամբ։ Որոշները պարզապես չհեռանալու ստորագրություն են տվել վնասը վերականգնելու պայմանով։ Վարույթ իրականացնող մարմինները ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց գույքի վրա կալանք են դրել։ Նաիրի Մուրադյան, Նազել Էլբակյան, Արմեն Շահոյան, Post Factum։